Չինաստանի Ժողովրդական Հանրապետության Սինցիզյանի ինքնավար շրջանի պատվիրակության անդամները Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատում այցելությունը սկսեցին պատմական մառաններից։ Հյուրերը շրջեցին գինու հոտով ներծծված մառաններում, համտեսեցին մեկդարյա հնություն ունեցող գինիներ ու իրենց հիացական գնահատականները տվեցին։ За здоровье, за дружбу, за дружбу. 为了友谊，为了健康。 Это good. Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հրավերով Հայաստան ժամանած պատվիրակության կազմում են Սինցիզյանի ինքնավար շրջանի կառավարության նախագահի տեղակալ Խու Վեյը, կառավարության այլ պաշտոնյաներ և գործարարներ, ովքեր Հայաստան են ժամանել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում մեր երկրի հետ համագործակցություն սկսելու նպատակով։ Գագիկ Ծառուկյանը մատնանշեց երկու երկրների միջև երկկողմ հարաբերությունների հաջող զարգացումը, նշելով հատկապես հետևողական զարգացումը քաղաքական, առևտրատնտեսական, գիտատեխնիկական և ագրարային ոլորտներում։